Օրինակ, որ մեր պատմությունը կարդաք, այնտեղ սարսափելի տեսարաններ են նկարագրած հարկեր հավաքելու մասին, թե ինչպես են մեզ հայտնի կայսրությունները, որի կազմում մենք եղել ենք, բան արել էլի, հարկեր հավաքել, եւ այդ պատմական տպավորության տակ ենք մենք հարկ ասելով, մենք հարկ ասելով այդ բանի մեջ ենք, գզիրն ընկավ դռնե դուռ, էլ չթողես տուն կտուր եւ այլն եւ այլն եւ այսինքն այս տրամաբանությունն է, ու մենք պետք է առերեսվենք սրա հետ, որովհետեւ ուրիշ բացատրություն չկա, ուրիշ բացատրություն չկա։ Մենք պետք է առերեսվենք սրա հետ, բարձրաձայնենք, որովհետեւ մեր պատմության հատորյակների, ասենք, շատ ծավալուն էջեր են, թե ինչպիսի բանի հարկային հարստահարման են ենթարկվում պարսկական կայսրության կողմից, մոնղոլ-թաթարական բանի կողմից, օսմանյան կայսրության կողմից, ռուսական կայսրության կողմից եւ այլն եւ այդպես շարունակ։ Եւ այդ հարկի ու իմ ընկալումը եւ համոզմունքներն է, որ պետության եւ հարկի նկատմամբ մեր վերաբերմունքը այս պատմական բանի հիշողության արտահայտությունն է։ Մենք չենք ֆիքսել, որ պետությունը, այս պետությունը այլևս մերն է, մեր պետությունը մեզ համար է այդ հարկը հավաքում, որ մենք ճանապարհ ունենանք, դպրոց ունենանք, մանկապարտեզ ունենանք, առողջության ապահովագրություն ունենանք, թոշակ ունենանք, երրորդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխայի նպաստ ունենանք, անվտանգություն ունենանք եւ այլն եւ այսպես շարունակ։